Այ քեզ բան։ Ուխ։ Բա սենց բանը ոնց չուտես։ Նստե նայեք, ինչեր ենք անում։ Այսօր հյուրեր ենք ընդունել, Յուրոն ա եկել երրորդ գյուղից։ Այսենց խինկալի համտեսելու հայաթ ենք իջել, որ խինկալի այսպես պատրաստենք, հələ կրակը վառում ա։ Խինկալուց հետո էլ կրակը հանգստանալու ա, քյաբաբն ենք ուղարկելու, խորովելու։ Հələ ստե նայեք, ինչ խինկալի նրա։ Գալիս եք Բյուրեղավան, համտեսում եք մեր պատրաստած խինկալին։ Նայեք ժողովուրդ ջան, Հայաթի խաղողներով, բանով, այսպես։ առանց լվանալու։ Գալիս եք Բյուրեղավան, այսպես մեր նման նայեք կրակով, հանգստանում ենք այսօր։ Այսօր մենք եկել ենք մեր հայաթում, նստում ենք, Ուզում ենք մի հատ խինկալի ուտենք, հետո էլ մի հատ է քյաբաբը։ Գառան քյաբաբ։ Այ տենց սկսում ենք, այ տենց յուր հələ փաթթի մի հատ թույն խինկալի ենք ուտելու։ Չոտկի ա, չոտկի ա, այ սենց։ Ով ուզում ա գա համտեսի, գալիս եք Բյուրեղավան, մեր պատրաստած խինկալին ու լահմաջուն համտեսելու։ Էս էլ մեր Գալիս եք, քյաբաբի ֆարշը, հələ ստե նայեք։ Ուտում ենք Վախ, իրար հետ։ վախ, վախ։ Просто пальчики оближешь։ Սաղ անում ենք, նայեք, մի հատ ճաշի գտալ աղ գնա։ Էս էլ ճլպ լավրովկեն։ Գարոշիկ բերեց, մի քանի հատ գցում ենք, համի համար էլի։ Ահա, всё։ Խառնում ենք հիմա։ Խառնելով, այսենց խինկալիները տեղափոխում ենք եփելու։ Գնացինք։ Ով ա ուզում գա մեր հետ համտեսի։ Մի կես ժամվա մեջ կարագ գաք։ Կռիչքին փակում ենք։ Կես ժամ չէ, մի 10 րոպեից ես արդեն կհամտեսեմ։